Բարի երեկո ամենքիս, այսօր Սուրբ Պանդելեոն բժշկի հիշատակության օրն է։ Քրիստոնյա ժողովուրդները միշտ տոնում են սրբերի տոները, հիշատակում են նրանց և խնդրում նրանց բարեխոսությունը։ Մի փոքր ներկայացնենք ձեզ սրբի կյանքը, այնուհետև միասին կխնդրենք Սուրբ Պանտելեյմոնի բարեխոսությունը։ Երիտասարդ, գեղեցիկ, խիզախ, կրտված, հարուստ ընտանիքից, թերևս նա առաջինն էր, ում անվանում էին բժիշկ Աստծուց։ Սուրբ Պանտելեյոն, բուժող և պաշտպան, նաև զինվորների բարեխոս։ Չնայած, որ հալածանքների դարաշրջանն էր, քրիստոնյաները հալածվում էին և նույնիսկ գլխատվում հավատքի համար, տեսակ չարչարանքների ենթարկվում, բայց միևնույն է, իմանալով մեր Տեր Հիսուս Քրիստոսի մասին, փափագեց մոտենալ նրան և ճանաչել։ Հավատալով մեր Տիրոջը, բուժում էր կույրերին, բորոտներին, կաղերին։ Նրա վկայաբանությունից մեզ հայտնի է, թե ինչպես մի մահացած երեխայի կենթանացրեց, ում օձն էր կծել։ Իհարկե, բազում այլ հրաշքներ էլ գիտենք, բայց գիտենք, որ մեծագույն հրաշքներից մեկն այն է, երբ մարդը դարձի է գալիս և ամբողջովին նվիրվում Աստծուն և դառնում տաճար և բնակարան Սուրբ Հոգու համար։ Եվ հենց այդպես կարող ենք ասել Սուրբ Պանտելեյմոնի մասին։ Երբ հավատաց մեր Տեր Հիսուս Քրիստոսին, երբ դարձավ դեպի քրիստոնեություն, թողնելով ֆիզիկական բժշկության արվեստը, զբաղվեց հոգևոր բժշկությամբ։ Իր գործունեությամբ 3 տեսակ չարիքների առաջն առավ՝ աղքատության, հիվանդության և մեղքի։ Քանի որ թե հիվանդներին էր բժշկում Տիրոջ անունով, թե չքավորներին էր օգնության հասնում և թե հոգիներին դարձի բերում։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի անվամբ բազմաթիվ հրաշքներ գործեց։ Նա ապրել է փոքր ասիական Նիկոմեդիա, այժմ Իզմիտ քաղաքում, եղել է հեթանոս, ազնվական հոր և քրիստոնյա մորզավակ։ Նրա մայրը Եվուլան ուզում էր իր որդուն քրիստոնեական ոգով կրթել, բայց մահանում է, երբ ապագա մարտիրոսը դեռ երիտասարդ էր։ Չնայած դեռ չմահացած, կարողանում էր նրա մատաղ սրտի մեջ քրիստոնեական սեր մցանել։ Մորը մահից հետո մանուկը մեծանում է հեթանոսության մեջ։ Հայրը պատանի Պանտելեյմոնին կրթության է տալիս Եփրոսինոս հայտնի բժշկի մոտ, ստանում է բարձր ուսում և նվիրում իրեն բժշկությանը։ Շուտով խելացի, շնորհալի և գեղեցկադեմ Պանտելեյմոնը նկատվում է Մաքսիմիանոս կայսեր կողմից, ով ցանկություն է հայտնում նրան վերցնել իր մոտ որպես պալատական բժիշկ։ Սակայն Աստծո նախախնամությամբ Պանտելեյմոնին նկատում է նաև մեկ այլ անձնավորություն՝ Երեմողայոս քահանան, ով իր երկու ընկերների հետ փրկվել էր 303 թվականին Նիկոմեդիայի եկեղեցում 20,000 քրիստոնյաների հրկիզումից։ Նա իր ընկերների հետ բնակվում էր Թաքստարանում, որի կողքով հաճախ անցնում էր Պանտելեյմոնը։ Երեմողայոսը նրան հիացումով էր դիտում, նկատելով նրա մեջ բացառիկ լրջություն։ Ծերունի Երեմողայոսն իր զրույցներով Պանտելեյմոնի մեջ սերմանում է Քրիստոսի հանդեպ սերը, ծլեցնում ու նրան համոզում քրիստոնեական կրոնի ճշմարտացիությունը։ Իր նոր հավատքի մեջ նա ավելի է ամրանում մի հրաշքով։ Մի օր Պանտելեյմոնը փողոցում ընկած մեռած մի մանուկ է տեսնում, որը մահացել էր օձի խայթոցից և օձն էլ նրա մոտ էր։ Մանկանը տեսնելով ասում է. «Ով մեռյալ մանուկ, ոտքի էլ հանուն Հիսուս Քրիստոսի, իսկ դու չարգազան, պատիժը ստացիր քո չարիքի, որ գործեցիր այս մանկան հանդեպ»։ Նույն վարկյանին մանուկը հարություն է առնում, իսկ օձը սատկում։ Այս հրաշքը ավելի է ամրապնդում նրա հավատը փրկչի հանդեպ, և Պանտելեյմոնը մկրտվում է Երեմողայոսի ձեռքով։ Ուրախ սրտով ու համարձակ դավանում է մեր Տեր Հիսուս Քրիստոսին ասելով. «Հիսուս Քրիստոս իմ Աստվածն է, հավատում եմ»։
Նա դարձի Էբերում նաև իր հեթանոս հորը, երբ նրա ներկայությամբ տիրոջ անունով և խաչի նշանով բացում է մի կույրի աչքերը։ Հայրը նույնպես մկրտվում է և փշրում իր տանը եղած կուրքերը։ Հոր մահից հետո Պանտելեմոնը նրա ամբողջ հարստությունը ծախսում է աղքատների համար, Քրիստոսի անունով բժշկություններ կատարում և շատերին դարձի բերում։ Նրա համբավը տարածվում է և որոշ բժիշկներ նախանձից նրան ամբաստանում են Մաքսիմիանոս կայսեր առաջ։ Հակառակ այն իրողության, որ կայսեր ներկայությամբ անբուժելի հաշմանդամին աղոթքով կատարյալ բժշկություն է պարգևում, սակայն կայսերը չի բուժվում իր հոգեկան հաշմանդամությունից, ընդհակառակը Պանտելեմոնին ենթարկում է չարչարանքների, որոնցից հրաշքով ազատվում է Աստծո ծառան։ Տարբեր միջոցներով ստիպում են թողնել քրիստոնեությունը և դառնալ դեպի հեթանոսություն։ Նրան սպառնում են խոշտանգում, խոստանում են բոլոր հարստությունները երկրի, մի խոսքով ամեն միջոց կիրառում են։ Բայց նրա դեմքը լուսավոր էր, իսկ տիրոջը հավատարի մնալու ցանկությունը անփոփոխ։ Սակայն այս ամենը, ինչպես նաև հաջորդաբար ենթարկված բոլոր տանջանքներից անվնաս ազատվելը, վերագրվում է կախարդության, ինչպես նաև այլ սրբերի դեպքում, որովհետև բազում սրբերի վարքերում կարդում ենք նույն բանը։ Իսկ երբ իմանում են, որ նրան դարձի բերողը Երմողայոսն է, Ատյան են հանում նաև վերջինիս իր երկու ընկերների հետ և չարչարանքների մատնելուց հետո գլխատում։ Այնուհետև գլխատվում է նաև Պանտելեմոնը։ Սուրբը սիրով և աղոթանվեր երկյուղածությամբ պարզում է իր պարանոցը դաշտի սրի տակ։ Վկայաբանության մեջ ասվում է, թե նրա կտրած պարանոցից ոչ թե արյուն է բխում, այլ կաթ։ Իր մահվանից առաջ աղոթելով նա տիրոջից թողություն է խնդրում իրեն չարչարողների համար։ Արդեն իսկ 4-րդ դարում նրա անունով եկեղեցիներ են կառուցվում Հայոց, Սեբաստիա քաղաքում և Կոստանդնուպոլսում, իսկ նրա նշխարները տարածվում են բազմաթիվ վայրերում։ Վազում այն սրբերից մեկը, ով չվախեցավ հանդիմանել նույնիսկ իշխաններին, և ամբողջ բազմության առջև, բոլոր իշխանների առջև խոստովանում էր և երկրպագում մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Խոստովանում էր, որ կա մեկ ճշմարիտ Աստված, ամենասուրբ երրորդությունը։ Խոստովանում էր, որ միայն Տեր Հիսուս Քրիստոսով է մեր փրկությունը, և իր այդ կյանքով, իր այդ վկայությամբ օրինակ դարձավ շատերի համար։ Նրան նույնիսկ փորձեցին, ասելով, թե եթե կարող ես, ուրեմն բժշկիր այս անդամալույծին։ Իսկ նա պատասխանեց այսպես. «Եթե ես հիմա աղոթեմ իմ տիրոջը և Աստված բժշկի այս անդամալույծին, ձեր քուրմերը ում պիտի բուժեն։ Թող որ առաջ ձեր քուրմերը աղոթեն ձեր չաստվածներին և տեսնենք, թե ինչ կարող են անել նրանք»։ Մի խոսքով, ժամեր շարունակ քուրմերը պարեր էին պարում, ինչ որ անհասկանալի բաներ խոսում իրենց չաստվածներին, աղոթում և անարդյունք։ Իսկ դրանից հետո Սուրբ Պանտելեմոնը, ծիծաղելով նրանց վրա, սկսեց աղոթել մեր տիրոջը։ Այսպես աղոթելով և սաղմոսներ ասելով, բռնեց անդամալույծի ձեռքը և ասաց. «Տեր Հիսուս Քրիստոսի անունով եմ ասում քեզ, վեր կաց և առողջ եղիր»։ Նրան նույնիսկ փորձեցին ծովում խեղտել, նույնիսկ մեծ քար կապեցին նրա պարանոցից, որպեսի խեղտվի, բայց Տերը նորից զորացրեց և ծովի վրայով եկավ և ապ դուրս եկավ, և բոլորը զարմացած էին, թե ծովն էլ է ենթարկվում քեզ, իսկ նա նորից փարաբանում էր մեր տիրոջ Սուրբ անունը։ Նրան փորձեցին կերակրել առյուծներին, որովհետև ասում էին, թե կամ պիտի ուրանաս Տեր Հիսուս Քրիստոսին, կամ գազանների բաժին դառնաս։ Բայց իհարկե Սուրբ Պանտելեմոնն ընտրեց գազանների բաժին դառնալ։ Սակայն երբ գազանները նրան տեսան, ընտանի կենդանիներ դարձան։ Ընդհակառակը կարելի է ասել, թե բոլորի աչքի առջև հնազանդվեցին նրան, և նորից բոլորը զարմացան։
Բոլորի աչքի առջև շոյում էր առյուծներին, և նրանք ինչպես ընտանիք ատուններ պտտվում էին նրա շուրջը և փորձում մոտենալ որպեսզի իրենց շոյի։ Բազում չարչարանքների ենթարկեցին, սակայն բոլոր չարչարանքները ոչինչ եղան։ Ասվում է, որ երբ նրան տանում էին գլխատելու, նա աղոթում էր, սաղմոսներ էր ասում, փարաբանում Աստծուն, և երբ հասցրին այնտեղ, որտեղ պիտի իր հոգին հանձներ Աստծուն, չհամբերեցին, որ աղոթքը վերջացնի, և միանգամից ուզում էին գլխատել։ Սակայն երբ սրով հարվածեցին նրա պարանոցին, սուրը հալվեց, Աստված նորից ցույց տվեց իր զորությունը, որովհետև սուրբը դեռ չէր ավարտել աղոթելը։ Զինվորները սարսափից բարձրաձայն բղավում էին. «Մեծ է քրիստոնյաների Աստվածը»։ Եվ ընկնելով նրա ոտքերը ասում էին. «Աստծո սուրբ, աղաչում ենք քեզ, Աստծո սուրբ այր, աղոթիր մեզ համար քո Աստծուն, աղոթիր միակ և ճշմարիտ Աստծուն, որպեսզի մեր մեղքերը ներվեն»։ Եվ երբ նա աղոթում էր, երկնքից մի ձայն լսվեց։ Եվ հենց այդ ժամանակ Աստված նրան տվեց այդ անունը՝ Պանտելեյմոն, այսինքն սրանով իմանում ենք նրա ողորմածությունը, իմանում ենք, որ ողորմած է, որ սիրում է, որ օգնում է բոլոր նրանց, ովքեր դիմում են իրեն, և մինչ օրս էլ չի դադարել օգնել մարդկանց։ Եվ դրանից հետո Սուրբ Պանտելեյմոնը պատվիրում է զինվորներին, որպեսզի գլխատեն իրեն։ Զինվորները վախենում են և հրաժարվում, ասելով, որ չեն կարող նման բան անել։ Բայց Սուրբ Պանտելեյմոնը ասում է, որ եթե չգլխատեն իրեն, ապա Աստծո ողորմածությունը չեն տեսնի։ Զինվորները սկզբից համբուրում էին սրբի ոտքերն ու ձեռքերը, համբուրում էին և արցունքներով դիմում նրան, իսկ հետո նրանցից մեկին հանձնարարվեց գլխատել սրբին։ Եվ ինչպես ասացինք, արյան փոխարեն կաթ էր հոսում նրա գլխատված մարմնից։ Եվ այն ծառը, որի տակ նրան գլխատեցին, որի արմատները ընդունեցին այդ կաթը, միանգամից պտուղներ տվեց։ Շատերը տեսնելով այս ամենը թողեցին հեթանոսությունը և դարձան քրիստոնյա։ Երբ իշխանն իմացավ դրա մասին, հրամայեց վառել այդ տեղը սրբի մարմնի հետ միասին։ Բայց երբ փորձեցին անել, ոչինչ չստացվեց։ Կրակը մարեց, իսկ սրբի մարմինը պատվով և հարգանքով հանձնեցին հողին։ Օրհնյալ է Սուրբ Պանտելեյմոնի հիշատակը, օրհնյալ է բոլոր սրբերի հիշատակը, Սուրբ Պանտելեյմոնի բարեխոսությունը բոլորիդ հետ լինի, Աստված օրհնի ամենքիդ։ Սիրելիներ, եկեք միասին աղոթենք, ով Քրիստոսի մեծ բարեկամ և փառավորված բժիշկ Սուրբ Պանտելեյմոն, մեծ նահատակ, որ քո հոգով անձամբ երկնքում Աստծո գահի առջև ես կանգնում և նրա եռյակ անձի փառքով ես քաղցրանում, իսկ մարմնով և սուրբ պատկերներով երկրի վրա աստվածային տաճարներում ես հանգչում, և ի վերուստ քեզ տրված շնորով զանազան հրաշքներ ես սփռում, քո ողորմած հայացքով նայիր քո առջև կանգնածներիս, որ քո ազնիվ սրբապատկերների միջոցով խոնարհաբար աղոթում և խնդրում ենք քեզանից բարեխոսություն և բժշկվելու օգնականություն։ Առ մեր Տերն Աստված, բարձրացրու քո ջերմագին աղոթքները և հայցիր մեր հոգիների համար մեղքերի թողություն, քանզի մենք մեր անիրավությունների պատճառով չենք համարձակվում մեր հայացքը երկնային բարձունքներին հառելու, եւս առավել մեր աղոթքի ձայնը բարձրացնելու նրա անմատչելի աստվածության փառքին։ Կոտրված, փշրված սրտով եւ խոնար հոգով մենք մեղավորներս, մեզ համար Տիրոջը որպես նրա մոտ ողորմած բարեխոս եւ աղոթող քեզ ենք կանչում, քանզի դու նրանից մարդկային տկարությունները, հիվանդությունները, աղտերը հարվածելու և ցավերը բժշկելու շնոր ստացար։ Քեզ ենք հայցում, մի անտեսիր մեզ անարժաններիս, որ քեզ ենք աղոթում և քո օգնությունն ենք խնդրում։ Եղիր մեզ տրտմության մեջ մխիթարող, ցավագին տառապանքներում բժիշկ, փորձությունների մեջ արագ հովանավոր,
տկարացած աչքերին բժշկություն տվող, մանկական հիվանդությունների նաև բնածին արատների բուժման համար պատրաստական բարեխոս և բժիշկ։ Խնդրիր բոլորիս համար այն ամենը, ինչը օգտակար է մեր փրկության համար, որպեսզի քո Տեր Աստծուն և մեր փրկչին արված աղոթքներով, շնոր և ողորմություն ստանալով, փառավորենք բոլոր բարիքների աղբյուր և պարգևատու Աստծուն, Սուրբ Երրորդությանն ու մի Աստվածությանը, փառավորյալ Հորը, որ թուն և Սուրբ Հոգուն, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն, փառք Սուրբ Երրորդությանը։